Բարև ձեզ հարգելի հայրենական մեծ պատերազմում հաղթանակ տարած կարգին վետերաններ։ Ուզում ենք բացի ձեզնից մնացածներին բոլորին շնորհավորել հաղթանակի 59-րդ տարելիցի կապակցությամբ։ Իսկ ձեզ ուզում ենք ուղղակի շնորհակալություն հայտնել։ Չլինեիք դուք, չլիներ ձեր խիզախությունը, մենք այսօր կլինեիք շեք մազերով, սպիտակ մաշկով, կապույտ աչքերով, գործից չուշացող, լավ ֆուտբոլի թիմ ունեցող, երազի տեղը Volkswagen արտադրող մի ժողովուրդ։ Համեկել գոհենք աղբերս արտադրության տեղը, կասեինք դանկեշոն։ Բայց որ խորանաս, այդքան էլ վատ չէր լինում։ Ես կասեի ավելին, շատ լավ կլիներ։ Բայց թե այն ժամանակ այդ մարդկանց մտքով կանցներ, որ մեր երկիրը այս վիճակում առնելու։ Լավ էլի, արի Հայաստանից չխոսանք, թե չէ էլի այսօր խմելու ենք։ Ես նոր ես տեղ աշխատում։ Ոչ։ Լավ, վերևն ես ուրեմն աշխատել։ Չէ, ես արդեն 3 տարի այստեղ եմ աշխատում այստեղ։ Բա ոնց է, քեզ չեմ տեսել։ Մի րոպե, կարող է դուք առաջի անգամ եք մեր մոտ։ Լավ, ուրեմն էտա։ Էտա, չոտքի ես ասում, ահա։ Դե արի ծանոթանանք, լավ։ Բարմեն։ Հաճախորդ։ Բա ինչ լավող ունես իմ համար։ Տեսականին շատ մեծ է։ Ֆինլանդիա, Գրենլանդիա, Հոլանդիա, Իսլանդիա, Իռլանդիա, Լապլանդիա։ Այ ինձ Լապլանդիա։ Գիտեք, ես այդ վերջինը հորինեցի։ Բա ինչ խորհուրդ կտաս ինձ։ Եկեք Ֆինլանդիա։ Ֆինլանդիա, չէ՞։ Երկու հատ լից։ Բարև ապեր, երկու հատ լից։ Երկու հատ 50։ Ապեր, բարև ապեր, ինձ երկու հատ։ Կներեք, մի բան հարցնեմ, ինչու եք դուք միշտ երկու հատ խմում։ Ապեր, ես մի հատ լավ մոտիկ ընկեր ունեմ, որ առանց իրա մի տեղ գնում եմ, անպայման մի հատ իմ տեղն եմ խմում, մի հատ էլ իրա տեղն եմ խմում։ Համեցեք։ Ինձ մի հատ 50։ Կներեք, մի բան ասեմ։ Երևի ձեր ընկերոջը բան է պատահել, հա։ Չէ ապեր, ոչ մի բան էլ չի պատահել։ Բա ինչի եք մի հատ խմում։ Իսկ քանի օրը սիրտս լավ չի, ես խմելը թարգեցի։
Պատերազմում հաղթանակ տանելու գործում մեծ դեր են ունեցել մեր հայ կանայք, որոնք ինչպես հայտնի է աշխարհի ամենագեղեցիկ եւ ամենահավատարիմ կանայք են։ Իսկ գերմանացիները պարտությունը տարան նույնպես իրենց կանանց պատճառով։ Որովհետև Գերմանիայում կանայք լինում են 3 տեսակի։ Առաջինը գեղեցիկ, երկրորդը հավատարիմ, երրորդը գեղեցիկ ու հավատարիմը միասին, բայց փչովի։ Սյոս, ամուսնացար ջոգիր չէ ամուսնական կյանքի կայֆը։ Բաչեր մեր առաջվա վարած կյանքը։ Երեխեն, հա լավ ա, մերսի։ Սկսել են զալոգի անցնել, երեք եկել ա մոտս, ասում եմ մամ, այդ ճիշտ է որ մենք կապիկներից ենք առաջացել, ասում եմ բալիկ ջան, չգիտեմ ես քո հոր բարեկամներին չեմ տեսել։ Լավ եմ չէ ասել։ Հումորով տոշտի ինձ անկաշը։ Հələ մի րոպե ոնց որ զանգն է։ Աշկիս բալես ա դպրոցից եկել։ Եկա պա։ Հա, բալես, տնայինը ինչ են տվել, այսօր ինչ եք պարապելու։ Հեշ պապ տնային չեն տվել։ Ոնց չեն տվել։ Մի րոպե լսուզի։ Դե ուրեմն պետք է ամանները լվամ։ Ասա, հաշիվ ինձ տխագեր, հրտաղա է արդի։ Պատերազմում հաղթանակ են տանել ոչ միայն ռազմաճակատում կռվողները, այլ նաև թիկունքում աշխատող ժողովուրդը, քաղաքներում գիշեր-ցերեկ գործարաններում աշխատելով եւ գյուղերում բանակի սնունդ մատակարարելով։ Գիտես չէ, պապս ոչ ռազմաճակատում է կռվել, ոչ էլ թիկունքում աշխատել է։ Ընդհանրապես երկրորդ համաշխարհային պատերազմին չի մասնակցել։ Ինչի՞։ Դե առաջի համաշխարհայինի ժամանակ երկու հատ դերին քարտ ստացել, երկրորդին չեն տվել։ Ձեզ ենք մանգալի։ Ինչ արել է։ Եկեք սենյակ կան։ Հրայրո։ Հրայրո։ Էս ինչ է։ Գարդիրոպը։ Ինչ է ուզում։ Ուրեմն նայեք, հենց տրամվայը մեր շենքի մոտով անցնում է, այս գարդիրոպը սկսում է այսպես դղրդալը։ Հրայրո։ Այ քուրս ասին արիվ նորմալ անձը ինչ ես կանչը։ Չէ, ինչ եք ասում, հենց տրամվայը անցնում է, այս գարդիրոպը դղրդում է։ Հրայրո։ Հրայրո։ Այս է շիլը։ Այս է շիլը։ Այս է գիտես ինչ պետք է անես քուրս։ Պետք է ալթորքեն վեգալես, ջոգես տրամվել երբ անցնեմ, այդ թուր տեղերը ջոգես, այդ դրդրոցի ժամանակ ալթորքեն դեմտաս կոնտրգակի ճակատին մետ հավեսով ձգնես ու այդ գործի մաս շատ բան չեմ ուզում։ Ինչ մտքովդ ասնի այդքան է դուր ցավատ տանը։ Բայց լավ կլինի մտքովդ նախ մի 3000 ասնի։ Դե լավ կտամ, դու մենակ սարքի։ Բայց ավելի լավ գիտես ոնց անենք։ Ես մտնեմ գարդիրոպի մեջ, դու դռները փակի։ Ատենց ինձ ավելի լավ կերևա էլի որտեղ են աթրում։ Հենց տրամվեն անցավ դնում եմ արտվերքով կոնտրգակի ճակատիցս ձգում եմ ու այդ գործի ման ինձ շատ բան պետք չի։ Ինչ մտքովդ անցնում է դուրս ցավատանը։ Բայց լավ կլինի մտքովդ մի 3000 ասնի էլի քուրս։ Կտամ, ասես, կտամ։ 3000 էլի։ Լավ է։ Յուսո։ Յուսո։ Ես չես դա։ Դուրը խելաց։ Այս ակուջն մորոց պետք է։ Շատ բաներ ես վերջերին մորանում ու вообще շատ բան ես քեզ դույլ տալի։ Մտածում ես вообще ինչ ես անում, հա դու։ Մտածում ես вообще դու ինչ ես անում, մտածում ես։ Սակո ջան, ինչ եմ արել։ Լավ էլ գիտես ինչ ես արել։ Թե ուզում ես ես տրասից անես, այս քուչում ես ճանաչված տղա եմ ուզում ես տրաս անես գրոզավիկ սարքես, ինձ էլ աղջի։ Հա? Մտածում ես ինչ ես անում դու։ Մարդավարի ասա բան հասկանամ, ինչ եմ արել, հա։ Շատ ես հաբրգե մեր հետ եկավ մի 5 օր մնաց ես տանել երես արար, աղջի։ Սակո նորմալ բացատրի հասկանամ, ինչ եմ արել։ Շատ լավ էր գիտես ինչ ես արել, քուչում ժամեն հարցեր ժամ ես ասե, հա տղեկի։ Հա? Սակոյ կնիկի ժամ ասող, հա? Ժամ ես պատասխանում, ես վարավաշնի ես դու, հա? Հա բայց դրա մեջ ինչ կա։ Ինքը բան կա, որ այդքան հասկանալ կնիկ չելելի մարդ կլեի, տղամարդ կլեի, հա։
Ես չեմ ասել, որ գլուխդ տակ կգնաս քո խանութը հացդ կառնես կգաս տուն, արա։ Չեմ ասել քեզ այդքանը, որ ծանգից վերև չնայես։ Տղամարդու ոչ մեկի ժամ չես պատասխանում, ժամ չես ասում։ Խոսքի կնիկը հարցնում ասում ես կնիկը երեխա ինվալիդ է ժամ կասես։ Տղամարդու ժամ ես ասում, արա, ասա քո կնիկը սպառավշտի, արա։ Հիմա ստե ինչ ես անում։ Հələ գնա մի բան մաքրի, ճաշեպի, բան արա, մենակ ժամ ոչ մեկին մի ասա, ստե ինչ ես անում։ Հա։ Ասում եմ, ստեղ այս շկաֆի դռները։ Ստե կարող է մարդ կա, հա։ Հələ ես կում քաշվի։ Կարող է մարդ կա։ Ոյ հորս սարը, վեսովա, աղջեսովա, արա ով ես դու, արա։ Դե արի եմ ես սրան բացատրի, որ տրամվայ եմ սպասում։ Պատերազմի ժամանակ մեծ դեր խաղաց նաև տեխնիկան, տանկերը, կատյուշաները եւ այլն։ Գերմանական մեքենաները չէին դիմանում փոսերին, շուտ կոտրվում էին, իսկ սովետական մեքենաները լավ էլ դիմանում են։ Իմիջիայլոց տեխնիկան այսօր շատ մեծ նշանակություն ունի։ Արդից օգտվելով ուզում եմ դիմեմ Գերմանիայում ապրող ամբողջ ժողովրդին։ Այդ Mercedes-ները ու BMW-ները այնտեղ մի քիչ նամուսով քշեք։ Այդ մեքենաները մեկ ստելը 10 տարի հետո պետք է քշենք։ Անունիդ մատալին եմ աննա Ամուշիգին քնքուշ բալը Ես անոն եզովի Hala kaç astı bana? Hala attı bana. Hala değil. Դուք եք մեղավոր։ Հոսքիցը խախտեցիք, սխալ տեղով վազանց կատարեցիք եւ դրա համար բախումը տեղի ունեցավ։ Հեսա պետ ավտոտեսուները կգան, դուք ձեր հալը կտեսնեք։ Ախպեր ջան, ինչ պետ ավտոտեսուչ ընկեր ջան, ստե 10,000-ի գործը ախպեր ջան, այդ փողը տամ ընկեր ջան, գնա սարքել տուր ախպեր ջան։ 10,000, ինչ 10,000, հնացնե նայեք։ Դուք ուզում եք ասել, որ ստեղ 10,000 դրամի գործ է, հա? Ստեղ մինիմալ են, ամենամինիմալ հաշվարկներով 11,200 դրամի գործ է։ Հեսա պետ ավտոտեսուչները կգան, իրանք օրենքի սահմանում ձեզ կասեն, թե քանի 1000 դրամի ստեղ ծախս կա։ Ես ձեր նման տպերին շատ լավ ճանաչում եմ։ Այդ որ բռնում եք իջոր մարդկանց հարիվացնում եք, ես հարիվ չեմ, ես լավ էլ միթի եմ։ Վիթի, փիթի, Բիթի։ ոտ։ Ախպեր ջան, ես որ չեմ ասում դու բիթի չես, լավ էլ տեսքիցդ երևում է, լավ կռուգով արտարից հետո տղա ես երևում։ Իմիջիայլոց 500 ուսանող ունեմ։ Ահա, ախպեր ջան, դու էլ մի անգամից ասում ես պետ ավտոտեսուչ Էսյան Հենյան, ախպեր ջան, կարող ավելի բետար բաներ լիներ, ախպեր ջան։ Կարող է ես մեռնեի, ընկեր ջան, ու դու մեռնեիր, ախպեր ջան, ու վերջում էլ ընկեր ջան։ Հիմի ախպեր ջան, ասում եմ ախպեր ես ժեշտա, ինչը լումա ժեշտին ըլնի, ծրվելակ սարքենք ախպեր ջան, ինչ պետ ավտոտեսուչ ցավը տանեմ, ես տեր եմ ախպեր ջան։ Ուզում եք ասել, որ դուք ձեր խախտումը ընդունում եք, Ախպեր ջան, որ մեքենայի սարքելու ծախսերը լրի վերցնում եք ձեր վրա, ընկեր ջան, որ 10,000-ի փոխարեն որ դուք ասցիք, տալու եք 11,300 դրամ, ախպեր ջան, եւ մեքենան վերանորոգում ենք հենց այսօր եւ միայն իմ մասնագետի մոտ։ ընկեր ջան։ Ճիշտ ասած ես սկզբից ձեզ ուրիշ մարդուտեղ եդրե, գիտեք այն տպերից որ կան, բայց դուք շատ լավ նորմալ պարադիշնի մարդ դուրս եկաք։ Դրա համար ցավը տանեմ, ասում եմ քանի ժեշտը հլը տակա, կակրած գնում եք հերուստուն, թաշախուստով բանով, արի իրար այդ մի բաժակ շարից ու փորձանքից հերույի կենացը։ Ստեղ ես դե լավ եկեք։ Ես սիրել եմ Սևաչկերը Ահա, ախպեր ջան, դելեսի վեգալ։ Շնորհակալություն։ Շատ հաճելի էր որ հանդիպեցինք, Ախպեր ջան, ծեմբոլ է որ ես պայմանավորվեցինք սարքելու համար, ընկեր ջան, ինչ լինում է ճիշտ եք ասում ես ֆերոմին լինի ախպեր ջան, եւ այն էլ որ 11,300 ուժի մեջ է։ ընկեր ջան։ Դե Անուշ եղավ։ ոյ գատես Ահա։ բադուկ իջի չեք խմեք։ Դες էլ սպասեմ ինսպեկտորները գանեթան նոր հանգիստ խմեմ։ Սամոն շուտ սամոն մի հատ տվեք։ Ես
Հարգելի տղամարդիկ, եթե դուք հաճախ եք մեկնում գործուղման, ապա ձեր ընտանիքի պահպանման լավագույն մեթոդը դա ձեր կնոջը հետևելն է։ Դրա համար պետք չէ վարձել լավագույն դետեկտիվին։ Լավագույն ինֆորմացիայի աղբյուրը դա ձեր հարևանուին է։ Հենց գործուղումից գալիս եք տուն, հարևանու դրան զանգը տալիս եք, հենց բացում ասում եք բարև փչացած։ Եթե ասեց ես ինչ, բա տենաս կնիկդ ինչ էր անում, ուրեմն դավաճանել է, այն էլ ոչ միայն ձեզ։ Невесте графа де ла Фер всего 16 лет, таких изысканных манер во всем. Սիրելի Ֆերդինա, արդեն 1 ամիս է անցել քո մահից հետո, բայց ինձ թվում է, որ անցել են տասնյակ տարիներ։ Ամեն վայրկյան անցկացրած առանց քեզ վերածվում է ինձ համար անվերջության։ Շնորհիվ քեզ ես հասկացել եմ ինչ է երջանկությունը, բայց հաճախ կյանքը լինում է դաժան։ Քո մահից հետո մեր ընտանիքը հայտնվեց ծանր կացության մեջ, եւ իմ հայրը ստիպեց ինձ ամուսնանալ տարեց եւ հարուստ Կոմս դե Բրուայի հետ։ Այո, այդ զզվելի ծեր եւ կնճռոտ բիձուկի հետ։ Ֆերդինանդ, դու գիտես, որ ես քեզ սիրել եմ եւ ամբողջ կյանքը սիրելու եմ միայն քեզ։ Բայց այժմ ես ստիպված եմ գնալ ինձ համար տհաճ եւ զզվելի մի մարդու ննջարան եւ կատարել իմ ամուսնական պարտականությունը։ Ֆերդինանդ, դու ինձ համար եղել ես առաջին եւ վերջին տղամարդը։ Խնդրում եմ, ներիր ինձ։ Палач-то был мастак, и вот там лилия цветет, там лилия цветет. Цветет. Фердинанд! Արշակյան ասում են, ինչքան կարելի է խոսում։ Արևոտ երկնքում անցավ լեռների կատարներ անհաց հավքի պես ժարերի ծարած տաճարներ խաչերով պատված մի փորշոտ արահետ հեռվում ուրենց նա իր հետ Ես քոքումներ չի տանում Սատը ալիցեն ոցր բողդելնի կնի արա Հայաստանի լավագույն քեֆ անողները առաջանում են հարսանիքների ժամանակ, մի քանի տասնյակ լիտր խմելուց հետո։ Այդ վիճակում նրանք գտնում են մի քանի րոպե, այնուհետև լրիվ վերափոխվում են եւ գլխավորում են համը հանողների լավագույն տասնյակը։ Հայ միջալից ես վերջերս հարսանիքների ինչի չես գալիս։ Դե չեմ հասցնում, ժամանակ չունեմ, ավելի շատ աշխատում եմ թաղումների գնամ։ Ինչի՞։ Տնեցի գոնե այնտեղ չեն ասում բադու երբ։ Так, ինչ ամեր մոտ։ Պուլսը։ Չկա։ Ինչա թմրին передозировка, дефибриллятор. Пайк Мармина. Пайк. Разряд. Мятер, пайк, бит пайк. Разряд. Чисто. Давайте, пайк. Разряд. Ардинային ինտրակարդիալը, արագ, կործվում ենք արդեն։
Որտե՞ղ։ Որտե՞ղ։ Ավելի ամեն ինչ նորից։ Մեռել ես։ Մահացել։ Դրախտում եմ։ Սկսվեց, ինչ հին բաներ ես ասում, ինչ դրախտ։ Մարդիկ հիմա ուզում են դժոխք կընկնեն, հենց հիմա 5 հոգի դրախտում խնդրող կա, որ գաստե ես չեմ թողում։ Ընդ թողում են, ես չեմ թողում։ Ինչ կա դրախտում, ոստե չկա։ Սենց կանաչի հա ծաղիկներ, արև մեկ էլ գետ, հա։ Հենց հիմա ուզում են կան չեմ թողում, գիտես ինչի, որտեղ ինձ բարի մարդիկ պետք չեն, ինձ պետք են կայֆը հարգող, սիրող, գնատող մարդիկ։ Ծխել սիրում ես։ Ախպեր։ Դու շատ կսիրես մեր երկու շաբթիները, որովհետև մենք ամեն երկու շաբթի հավաքում ենք բոլորս, ու այնքան ենք ծխում, մինչև մեր թոքերը դառնում են ածուխ, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Գիտես ինչի։ Որովհետև մենք արդեն վաղուց մահացել ենք։ Իսկ խմել սիրում ես։ Հա, բավոց ախպեր։ Քեզ շատ դուր կգա մեր 3 շաբթիները, որովհետև ամեն 3 շաբթի մենք հավաքում ենք բոլորս այնքան ենք խմում, մինչև մեր անուն ազգանունները մոռանում ենք ու մահվան տարեթիվը, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև մենք արդեն վաղուց մահացել ենք։ Իսկ թմրանյութ օգտագործում ես։ Ախպեր։ Քեզ շատ դուր կգա մեր 4 շաբթիները, ամեն 4 շաբթի հավաքում այնքան ենք ծակվում կակային մարիխուանա, որ արդեն ոչ մեկ չի հիշում ինքը որտեղ է դրախտում, թե դժոխքում, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Հասկացա՞ր, չէ՞ ինչի, որովհետև վաղուց արդեն մահացել ենք։ Նա տվե։ Իսկ խումար սիրում ես խաղալ, կազինո, պարտվել, հաղթել։ Ալե ամեն շաբաթ կիրակին դենք էլ։ Քեզ շատ դուր կգա մեր 5 շաբթի օրերը, որովհետև մենք հավաքում ենք 5 շաբթի բոլորս միասին, այնքան ենք իրար հետ խաղում, զույգով առանձին բոլորս կրում, բայց ոչ մեկ չի մտածում պարտքերը տալու մասին, գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև մենք արդեն շատ վաղուց մեռել ենք։ Լսի, իսկ կարողա դու գոմիկ ես։ Արա մետ հապքի կեզ արա, ով ես դու արա։ Մետ հանգստացիլը, հանգստացի։ Հավաքի քեզ։ Ասում ես գոմիկ չես, հա։ Չէ ախպեր։ Ուրեմն քեզ ահա որ դուր չեն գա մեր ուրփաթները։ Ախի